Հայաստանում հոկտեմբերի 7-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 268672 դեպք, որոնցից 246259 առողջացած, 5466-ը մահվան ելքով։ Մեկ օրում կատարվել է 9598 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1309 նոր դեպք։ Կա 502 առողջացած, 26 մարդ մահացել է։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 4 դեպք, երբ բուժարուն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1225 է։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 15722 բուժարու, ընդհանուր առմամբ կատարվել է 1780512 թեստավորում։